ֆիքսեմ, որ 1 ժամ չի անցել, բայց արդեն տեսեք, շուրջ մեկ ժամվա ընթացքում, մեկ ժամվա Այնացել է հայ ժողովրդի մասին։ Մեծրով, մի հատ տու։ Պարոն Մանուկյան, մի հատ տու օրինակ տու, էլի։ Հայ ժողովրդի, Տեսեք, մեկ ժամվա ընթացքում շուրջ 200 վարորդ արդեն միացել են, զգալի մի մասը ուղղակի վախենում են կամերաներից, որովհետև նույն Yandexը մարդկանց բլոկում է, կամ մյուս օպերատորները բլոկում են իրանց։ Դրանից ելնելով մարդիկ ասացին, որ առանձին է կներկայացնենք։ Այս ընդհանուր ստորագրահավաքը կտևի շուրջ 2 օր, 2 օր հետո ամփոփելով մուտք կանենք կառավարություն, որպեսզի մեր վարորդների իրավունքները վերականգնվի, ոտնարված իրավունքները, իսկ եթե կառավարության կողմից չլինի համապատասխան արձագանք, արդեն հաջորդելի մտածելու տեղ կտա քայլերի հաջորդականության, որովհետև վարորդները այնքան վիրավորված են, որ պատրաստ են իրենց խաղաղ անհնազանդության ակցիաները իրականացնել։ Այդքանով շնորհակալ եմ նաև ձեզ, լրագրողներին, որ այսօր լուսաբանեցիք այս ամբողջ գործընթացը։ Շնորհակալ եմ։